Հայ-թուրքական երկկողմ առևտրի սահմանափակումը վերացվել է, երբ կտրվի ուղիղ առևտրի մեկնարկը եւ երբ կբացվի հայ-թուրքական սահմանը։ Ժամանակն է կողմնորոշվելու Եվրամիություն թե ԵԱՏՄ, Մոսկվայի առաջարկը Երևանին, Պուտինը փափուկ ապահարզանի կողմնակից է։ Ֆրանսիական Սեզար հրետանային համակարգերը Հայաստանում են, ռազմական մատակարարում, թե դեպի հարավային Կովկաս Ֆրանսիայի ավելի լայն առաջխաղացում։ Բաղդադն ու Իսլամաբադը համաձայնության է եկել Թեհրանի հետ։ Հորմուզի նեղուցով նավթ ու հեղուկ գազ տեղափոխող 4 տանկեր է անվտանգ անցել։ Դադարեցնել կրակն ու լքել Դոնբասի տարածքը։ Պեսկովը մատնանշել է Զելենսկու կոնկրետ քայլերը, որոնց դեպքում հնարավոր են բանակցությունները։ Տատանումներ փոխարժեքի շուկայում ինչու է դոլարը արժեզրկվում, գլխավոր դրամատան պարզաբանումը։ Ինչ անել, որ չխախտվի անչափահասի կրթության իրավունքը, եթե նա տնային կալանքում է, հեռավար դասի համար կապի միջոցներն էլ անհասանելի, օրենքը փոխելու կարիք կա։ Ողբերգական վթար Երևանում կամազը մխրճվել է բնակելի տան մեջ, վարորդը տեղում մահացել է։ Արմենիայի եթերում նորությունների գլխավոր ժամն է, բարի երեկո, ես Շահանե Մեժլումյանն եմ, ամենակարևորն ու դիտարժանը մեր եթերում։ Հայաստանի և Թուրքիայի միջև երկկողմ առևտրի սահմանափակումը վերացվել է, այսօր Թուրքիայից հաստատել են Անկարան և Երևանը ավարտել են ուղիղ առևտրի մեկնարկի նախապատրաստական աշխատանքը։ Հայաստանի արտգործնախարարությունն էլ ողջունել է երկկողմ առևտրի արգելքների վերացման որոշումը, դա կարևոր քայլ համարելով երկու երկրների միջև լիարժեք և բնականոն հարաբերությունների զարգացման ուղղությամբ։ Հայ-թուրքական հարցերով զբաղվող թուրքական կողմի ներկայացուցիչ Սերդար Քլչի խոսքով էլ սա կարևոր քայլ է տարածաշրջանում տևական խաղաղության և կայունության հաստատման համար։ Արդյոք Անկարայի որոշումը կնշանակի, որ հայ-թուրքական սահմանի բացումը մոտ է, քաղաքագետներին լսել է Նաիրի Մուրադյանը։ Հայ-թուրքական սահմանի բացում, Գյումրի-Կարս երկաթգծի գործարկում, Անի կամրջի նորոգում, Թուրքիայի արտաքին գերատեսչությունը հերթական խայծն է նետել մեդիադաշտ ու սոցիալական ցանցեր, միջազգային թուրքական հայաստանյան լրատվամիջոցներով տեղեկություն է տարածվել այս անգամ շահագրգռող գլխագրերով։ Անկարան և Երևանը ավարտել են երկու երկրների միջև ուղիղ առևտրի մեկնարկի նախապատրաստական աշխատանքները։ Այս անգամ Թուրքիայի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչն է հայտնել, թե 2022-ից Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակներում իրականացվել են վստահության ամրապնդման մի շարք միջոցառումներ։ Նոր կանոնակարգերի համաձայն Թուրքիայից Հայաստան երրորդ երկրների միջոցով ապրանքները այժմ կարող են որպես վերջնական նպատակակետ կամ ծագման երկիր նշել Հայաստանը կամ Թուրքիան։ Այս համատեքստում մեր երկրի և Հայաստանի միջև ուղիղ առևտրի մեկնարկի համար անհրաժեշտ բյուրոկրատական նախապատրաստությունները 2026 թվականի մայիսի 11-ի դրությամբ համարվում են ավարտված։ Առաջինը ընտրություններից առաջ Հայաստանի իշխանություններին աջակցելու նպատակի հետապնդում, երկրորդը կարծում եմ կարելի է դիտարկել որպես ավանս, որպեսզի ընտրություններից հետո այդ իշխանությունները վերարտադրվեն, այսպես ավելի վստահաբար գնան խաղաղության համաձայնագրի բնականաբար թուրք-ադրբեջանական պայմաններով, եւ այս սա փոքրիկ ավանս է, որպեսզի հասարակությունը ավելի հեշտորեն գնա այդ քայլի եւ դա ներկայացվի որպես մեծ հաջողություն։ Թուրքիայի Հայաստանի հետ ուղիղ առևտուր մեկնարկելու նախապատրաստական աշխատանքների ավարտի մասին հայտարարությանն անմիջապես արձագանքեց Հայաստանի արտաքին գերատեսչությունը։ Արտաքին գործերի նախարարությունը դա կարևոր քայլ է որակել երկու երկրների միջև լիարժեք ու բնականոն հարաբերությունների զարգացման ուղղությամբ։ Այդ որոշումը էական է երկու երկրների միջև առևտրի և գործարար շրջանակների կապերի ընդլայնման, տարածաշրջանում տնտեսական կապակցվածությունը խթանելու և խաղաղության ու բարեկեցության ապահովման տեսանկյունից։ Այն կարող է իր տրամաբանական շարունակությունը ստանալ Հայաստան-Թուրքիա սահմանի բացման ու դիվանագիտական հարաբերությունների հաստատման միջոցով։ Թուրքական իշխանություններն այդ առումով հայտնում են, թե հաշվի առնելով Հարավային Կովկասում կայուն խաղաղություն և բարօրություն հաստատելու պատմական հնարավորությունը, կշարունակեն իրենց ներդրումն ունենալ տնտեսական կապերի զարգացման և տարածաշրջանային համագործակցության խորացման գործում, հանուն բոլոր երկրների և ժողովուրդների շահերի։ Եթե Թուրքիան ցանկանում է տարածաշրջանում խաղաղություն հաստատի իրենց պայմաններով եւ իրենց ազդեցությունը մեծանա մեր տարածաշրջանում, նրանք բնականաբար պիտի նաեւ ինչ-որ բան տան կամ խոստանան տալ, այսինքն դա այն մեղրաբլիթն է, որը պիտի իրենք ցույց տան, մտրակի եւ բլիթի քաղաքականության մասին է խոսքը, իրենք չեն կարող հենց այնպես առանց որևէ բան տալու միայն պահանջել, սա կարծում եմ այդ խայծն է կամ կոնֆետն է, ինչպես ուզում եք ընկալել, որի դիմաց նրանք իհարկե
ընկալում են ավելի մեծ օգ։ Բոլոր դեպքերում պարզ է եւ հասկանալի, որ Թուրքիայի այդ խորամանկ դիվանագիտական քայլերը Հայաստանի համար չեն, որ կատարվում են։ Թուրքիան այդ ամենն անում է իր շահերի համար, իսկ նրա շահերից մեկը Հարավային Կովկասում իր գերիշխանությունը հաստատելն է։ Եվ այդ առումով վերջինը Հարավային Կովկասում Հայաստանն է մնացել, քանի որ Թուրքիան այդ ազդեցությունը Վրաստանում ունի, իսկ Ադրբեջանը համարվում է նրա կրտսերի եղբայրը։ Իշխանությունները բնականաբար գնալու են այդ, քանի որտեղ իրենք հրճակել են, որ առաջ են շարժում դեպի Եվրոպա, դեպի Եվրամիություն, դեպի Արևմուտք, իսկ մեր բաժին Արևմուտքը Թուրքիան է։ Այսինքն հնարավոր չի լինելու շարժվել դեպի Արևմուտք, վեկտորը փոխել առանց Թուրքիայի հետ, Թուրքիայի պայմաններով ահա այդպիսի քայլերի հերթականություն իրականացնել։ Իդեպ թուրքական սին խոստումների շարքից հայ-թուրքական սահմանի բացման առումով թուրքական կողմը հաղորդում է, թե Հայաստանի եւ Թուրքիայի միջև ընդհանուր սահմանի բացման ուղղությամբ անհրաժեշտ տեխնիկական եւ բյուրոկրատական աշխատանքներ են տարվում։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Մոսկվան կրկին անգամ Հայաստանին ընտրության առջև է կանգնեցնում, ժամանակն է կողմնորոշվելու, թե որ ուղղությամբ է երկիրը գնում դեպի Եվրամիություն, թե ԵԱՏՄ։ Հայաստանի ղեկավարությունը բազմիցս է ասել, որոշում կկայացնեն հենց պահը գա։ Վերլուծաբանների գնահատմամբ պահը մոտենում է մայիսի վերջի ԵԱՏՄ նիստում կարող է որոշում կայացվել սառեցնել Հայաստանի անդամակցությունը կառույցին։ Կրեմլի ղեկավարը Փափուկ Ապահարզանի կողմնակիցն է։ Նրա կարծիքով լավ կլիներ հարցը Հայաստանում հարաքվեի դրվեր, որ հայ ժողովուրդը որոշում կայացներ։ Այն, որ Երևանը պետք է ընտրություն կատարի Եվրասիական տնտեսական եւ եվրոպական միությունների միջև, Մոսկվայից պնդեցին առաջին իսկ պահից, երբ Հայաստանի իշխանությունները որոշում էին մինչև իսկ օրենքի ուժով ազդարարել դեպի արևմուտք շարժվելու մեկնարկը։ Հիմա դարձյալ Կրեմլից զգուշացնում են, երկու աթոռին նստել չի լինի, ինտեգրացիոն միություններից մեկն ընտրելուց խուսափել հնարավոր չէ։ Պուտինն է հայտարարել կսատարեն այն, ինչը հայ ժողովրդի համար շահավետ է, նաեւ հիշեցրել, որ Հայաստանի համախառն ներքին արդյունքը մոտավորապես 29 միլիարդ դոլար է, որից 7 միլիարդը բաժին է հասնում Ռուսաստանի հետ առևտրաշրջանառությանը, ինչն ըստ Կրեմլի ղեկավարի մեջբերում լուրջ մեծություն է եւ երկիրը նշանակալի առավելություններ է ստանում ԵԱՏՄ-ում։ На мой взгляд, было бы правильным. Իմ կարծիքով ճիշտ կլիներ թե Հայաստանի բնակչության քաղաքացիների նկատմամբ, թե մեր որպես տնտեսական գլխավոր գործընկերոջ նկատմամբ հնարավորինս շուտ կողմնորոշվել, օրինակ հանրաքվե անցկացնել։ Դա մեր գործը չէ, բայց սկզբունքորեն տրամաբանական կլիներ հանրաքվե անցկացնել եւ հարցնել Հայաստանի քաղաքացիներին, ինչպիսին կլինի նրանց ընտրությունը։ Մենք էլ դրան համապատասխան եզրակացություններ կանեինք եւ կգնայինք փափուկ, ինտելիգենտ եւ փոխշահավետ Ապահարզանի ճանապարհով։ Ռուսաստանը ասում է դուք ԵԱՏՄ-ում մնում եք, այնքանով որքանով որ ձեզ հարմար է, միջև նախապատրաստական աշխատանքներ անեք ու գնաք դեպի Եվրոմիություն, այսինքն դուք մեր հաշվին աստորեն ձեր համար փափուկ հարց եք ստեղծում, որ խնդիրներ չեն, բայց դուք գնալու եք։ Դե եթե գնալու եք, բերեք, հիմա գնացեք, բերեք հանրաքվե արեք, որպեսզի ժողովուրդը որոշի, եթե ԵԱՏՄ եթե գնում, թե Եվրոմիություն է գնում։ Հայաստանի իշխանությունները շտապում են հակադարձել, երբ պահը գա, ընտրությունը կանեն։ Մենք միշտ ասել ենք, որ երբ պահը գա, երբ հասկանանք, որ Հայաստանը պետք է ընտրություն կատարի ԵՄ-ի եւ ԵԱՏՄ-ի միջև, մենք պետք է կատարենք այդ ընտրությունը։ Այս հարցում նոր բան չկա։ Ներկայումս մենք ԵԱՏՄ-ի անդամ ենք, շարունակում ենք մեր գործունեությունը այնտեղ։ Երբ ժամանակը գա, մենք կանենք դա։ Շատ հավանական է, որ այդ ժամկետը թույլ չտան ԵԱՏՄ երկրները իրենց հաշվին ժամկետ ձգելու եւ կարող են շատ հանգիստ մոտակա մի քանի օր հետո փաստացի մայիսի 26-27-ին, երբ որ ԵԱՏՄ նիստ տեղի ունենա, որին վարչապետը չի մասնակցելու եւ մասնակցելու է փոխվարչապետը, այնտեղ կարող են որոշակի որոշումներ ընդունել Հայաստանի անդամակցության հետ կապված։ Կարող են սառեցնել։ Ոնց որ Հայաստանը սառեցնում է իր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, նրանք կարող են որոշել, որ սառեցնում են Հայաստանի անդամակցությունը, ասենք հունիսի 1-ից սառեցնում են Հայաստանի անդամակցությունը ԵԱՏՄ-ին, միջև Հայաստանի իշխանությունները որոշեն, որ ուղղությամբ են իրենք ինտեգրվում։ Մինչև Երևանը փորձում է պահպանել հավասարակշռությունը տարբեր բևեռների միջև, ասել է թե բալանսավորել արտաքին քաղաքականությունը, վերջնական պատասխանի պահանջը օրակարգից դուրս չի մնում։ Քաղաքական հայտարարություններից անդին առաջիկա ամիսներն ըստ մասնագետների կարող են վճռորոշ դառնալ ոչ միայն Հայաստանի հարաբերությունների, այլև երկրի տնտեսական ու անվտանգային հաշվարկների համար, իսկ որքանով է Հայաստանը պատրաստ հնարավոր շրջադարձերին, փորձագետների խոսքով այս հարցի պատասխանը դեռ օդում է։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։
Հայաստանը ստացել է իր առաջին ֆրանսիական Սեզար հրետանային համակարգերը, գրում է ֆրանսիական defense24.com-ը։ Սա պարզապես ռազմական մատակարարում չէ, սա Ֆրանսիայի դեպի հարավային Կովկաս ավելի լայն առաջխաղացման մի մասն է, որտեղ Փարիզը ձգտում է թուլացնել ռուսական ազդեցությունը եւ Հայաստանին վերածել անվտանգության ոլորտում երկարաժամկետ գործընկերոջ, գրում է կայքը։ Առաջին Սեզար համակարգերը արդեն գտնվում են հայկական կողմի մոտ եւ սպասվում է, որ դրանք կներկայացվեն Հանրապետության օրվա շքերթին։ Ըստ կայքի մատակարարված համակարգերի ճշգրիտ քանակը պաշտոնապես չի հաստատվել, թեև տեղական հաղորդագրություններում նշվում է, որ 36 հատ Սեզար համակարգերի պատվեր է ստացվել։ Այժմ այն մասին, թե ինչ ենք դիտելու թողարկման երկրորդ հատվածում։ Բաղդադն ու Իսլամաբադը համաձայնության է եկել Թեհրանի հետ։ Հորմուզի նեղուցով նավթ ու հեղուկ գազ տեղափոխող 4 տանկեր է անվտանգ անցել։ Դադարեցնել կրակն ու լքել Դոնբասի տարածքը։ Պեսկովը մատնանշել է Զելենսկու կոնկրետ քայլերը, որոնց դեպքում հնարավոր են բանակցությունները։ Տատանումներ փոխարժեքի շուկայում ինչու է դոլարը արժեզրկվում, գլխավոր դրամատան պարզաբանումը։ Ժամը շարունակում է աշխատանքը Արմենիայի ուղիղ եթերում։ Ուկրաինական հակամարտությունում հրադադար կհաստատվի այն պահին, երբ Վլադիմիր Զելենսկին դուրս կբերի Ուկրաինայի զինված ուժերը ռուսական տարածքից, հայտարարել է Կրեմլի խոսնակը։ Զելենսկին պետք է հրաման տա Ուկրաինայի զինված ուժերին դադարեցնել կրակը եւ լքել Դոնբասի տարածքը, լքել ռուսական տարածքը։ Այդ ժամանակ կլինի հրադադար եւ կողմերը հանգիստ կարող են զբաղվել բանակցություններով, ասել է Պեսկովը, պատասխանելով հարցին, թե որն է այն կարևոր քայլը, որը պետք է անի Զելենսկին ուկրաինական հակամարտության կարգավորմանը մոտենալու համար։ Իրաքը եւ Պակիստանը հաջողությամբ բանակցել են Իրանի հետ ապահովելու նավթի եւ հեղուկացված բնական գազի անվտանգ տեղափոխումը Հորմուզի նեղուցով։ Ըստ Reuters-ի, Բաղդադի եւ Թեհրանի միջև ձեռք բերված պայմանավորվածության շնորհիվ Կիրակի նեղուցով անարգել անցել են իրաքյան նավթով բեռնված 2 խոշոր տանկերներ, որոնք տեղափոխում էին շուրջ 2 միլիոն բարել հումք։ Նման համաձայնություն է ձեռք բերվել նաեւ Իսլամաբադը եւ Իրանը թույլատրել է կատարական գազ տեղափոխող 2 տանկերների մուտքը Պակիստան։ Ըստ Reuters-ի աղբյուրների ոչ Իրաքը, ոչ Պակիստանը որևէ ուղղակի վճարում չեն կատարել Իրանին։ Իրանի բանակը հայտարարել է, որ այլևս թույլ չի տա ամերիկյան սպառազինության տարանցումը Հորմուզի նեղուցով դեպի տարածաշրջանային ռազմաբազաներ, հռչակելով, որ այս ռազմավարական ջրային ուղին այժմ գտնվում է իրանական զինված ուժերի կոորդինացված ռազմավարական վերահսկողության ներքո։ Պահապանների կորպուսից հայտարարել են, թե եթե Ամերիկան եւ անձամբ Թրամփը ցանկանան որևէ հիմարություն անել, իրենք Պարսից ծոցը կվերածեն ամերիկյան ծովային հետևակայինների ամենամեծ կապույտ գերեզմանոցի։ Ընդգծել են, որ Հորմուզի նեղուցը դարձել է իսլամի պատվի նեղուց։ Դոնալդ Թրամփի գլխավորած պատվիրակությունը ժամանել է Պեկին, Սպիտակ տան ղեկավարը Չինաստանի նախագահ Սի Ցինփինի հրավերով է պետական այցով մեկնել Չինաստան։ Մեկնելուց առաջ Թրամփը ասել է, որ Սի Ցինփինը իր ընկերն է, որի հետ կարողանում է լեզու գտնել։ Թրամփի խոսքով Չինաստանի նախագահի հետ հանդիպման առանցքում ոչ թե Իրանի հետ պատերազմն է լինելու, այլ առևտուրը։ Reuters-ն էլ գրում է, որ Միացյալ Նահանգները եւ Չինաստանը կարող են նոր առևտրային համաձայնագիր ստորագրել։ Միացյալ Նահանգները կարող է նվազեցնել մի շարք ապրանքների ներմուծման մաքսատուրքերը։ Իդեպ Թրամփի հետ Չինաստան է ժամանել նաև Իլոն Մասկը։ Վերադառնանք Հայաստան, փոխարժեքի շուկան վերջին շրջանում զգայուն է։ Դոլարի փոխարժեքը սրընթաց գահավիժում է։ Մասնագետների կարծիքով մերձավոր արևելյան հակամարտությունն ու տարածաշրջանային զարգացումներն են իրենց դերը խաղացել։ Ինչով է պայմանավորված դրամի արժևորումը դոլարի նկատմամբ եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ ներմուծող արտահանողների համար։ Կենտրոնական դրամատան պարզաբանումները Արմեն Աթալյանի ռեպորտաժում։ Տևական ժամանակ դոլարի փոխարժեքի էական տատանումներ չէին գրանցվում Հայաստանում, եւ սա լավ էր, քանի որ թե ներկրողները, թե արտահանողները կարողանում էին ստաբիլ պլանավորել իրենց բիզնես պրոցեսները։ Նախորդ օրերի ընթացքում սակայն դոլարի փոխարժեքը դրամի նկատմամբ նվազեց, հասնելով 368 դրամի։ Բնականաբար հարց է առաջանում, թե ինչի հետ է սա կապված։ Կենտրոնական բանկը փոխարժեքի տատանումները կապում է ներդրումների նպատակով իրականացվող փոխանցումների ավելացման հետ։ Պորտֆելային ներդրումների մասով միջազգային ներդրողների հետ կապված, ինչպես պետական արժեթղթերում, ֆինանսական համակարգի միջոցով եւ նաեւ ուղղակի իրական հատվածի մեջ
նման դինամիկա մենք տեսնում ենք։ Վերջին շրջանում բավականին մեծացել են նաև մասնավոր տրանսֆերտները, նշում են մասնագետները։ Սա եւս իր ազդեցությունն է ունենում արտարժույթի շուկայի վրա, այսինքն դրամ-դոլար տատանումները եւս այս process-ի ազդեցության հետևանքն են։ Կապիտալ հոսքեր կան, դրանք էլ են փոխարժեքի վրա դեպի ներքև ազդում ու ժամանակ առ ժամանակ մեր շուկան էլի անհավասարակշռվում է կամ պերմանենտ անընդհատ արժևորման ուղղությամբ է գնում, ֆիզիկական անձանց կողմից կապիտալի ներմուծումը եւս դեր ունի ու միշտ ունեցել է։ Դոլարի արժեզրկման գլխավոր պատճառը սակայն ըստ մասնագետների ԱՄՆ, Իսրայել, Իրան պատերազմն է։ Տարածաշրջանում տոտալ անկայունության ֆոնին կապիտալի հսկայական արտահոսք է սկսվել, որի ուղղություններից մեկը Հայաստանն է։ Տարվա սկզբին $1 43,000 ռեալ էր, այս պահին 1.3 միլիոն ռեալը անցնում է։ Հիմնականում Իրանը այդ ընթացքում սկսեց կապիտալազրկվել, կապիտալը սկսեց փախչել Իրանից եւ այդ կապիտալի մեծ մասը հայտնվեց Հայաստանում, որը ճշում է գործադրում հայկական դրամի վրա։ Մելձավոր Արևելքի ամենագայթակղիչ շուկաներից մեկը անշարժ Գույքինն էր, որտեղից կապիտալը եւս սկսել է փոխադրվել Հայաստան։ Հայաստանի Հանրապետությունը կապիտալի մի հատվածը եկել, որը նաեւ բերել նրան, որ այս շրջանում բավականին կանապցան տնտեսական աճ ունենք։ Սա էական անկում է եւ առաջինն այն իրենց մաշկի վրա զգալու են արտահանողները։ Ուժեղ դրամը նշանակում է հայկական ապրանքների մրցունակության անկում դրսի շուկաներում։ Նման իրավիճակում կա մի գործիք, որն ունակ է դադարեցնել դրամի արժևորումը դոլարի նկատմամբ։ Դա դրամի վերաֆինանսավորման տոկոսադրույքն է։ Կենտրոնական բանկը սակայն այն թողել է անփոփոխ։ Արմեն Նաթալյան, ժամը լրատվական։ Նախընտրական քարոզարշավի հերթական օրը Հանրապետություն կուսակցության անդամները անցկացրել են Հայաստանի ամենահարավային մարզում։ Մեղրեցիների հետ հանդիպմանը նրանք պնդել են, որ քաղաքի որպես Հայաստանի հարավային դարպասի զարգացումը իրենց համար պետական առաջնահերթություն է լինելու։ Կուսակցությունը կողմ է եվրոպական ինտեգրման ուղով առաջ շարժվելուն։ Սյունիքի մարզի Ագարակում, Մեղրիում ու Քաջարանում իրենց նախընտրական ծրագիրը ներկայացրին Հանրապետություն կուսակցության ներկայացուցիչները։ Կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի խոսքով իրենք մյուս քաղաքական ուժերից տարբերվում են արտաքին քաղաքական տեսլականով եւ եվրոպական ուղղությամբ շարժվելու մոտեցմամբ։ Նրա խոսքով Հանրապետություն կուսակցությունը կողմ է Հայաստանի դեպի արևմուտք ինտեգրմանը եւ Եվրամիության հետ հարաբերությունների խորացմանը։ Հայաստանի Հանրապետության ամենախիտ բնակեցված վայրը լինելու է Սյունիքը, լինելու է Մեղրին։ Այս տարածքը լինելու է Հայաստանի Հանրապետության ամենաթանկ քառակուսի մետրով տարածք։ Հանդիպումների ընթացքում կուսակցության անդամները զրուցեցին տեղի բնակիչների հետ, լսեցին նրանց մտահոգություններն ու առաջարկները, քննարկվեցին սահմանային անվտանգությանը, ճանապարհաշինությանը, աշխատատեղերի ստեղծմանը եւ մարզի զարգացմանը վերաբերող հարցեր։ Տարածաշրջանը, մասնավորապես Մեղրին, իսկապես յուրահատուկ վայր է։ Հայաստանի պետականության հենքը եղել է Սյունիքում։ Լեռնահայաստանն է եղել այդ պետականության հենքը։ Բնակիչներին հետաքրքրում էին նաև սոցիալական ծրագրերը, երիտասարդների զբաղվածության հնարավորություններն ու գյուղատնտեսության աջակցության մեխանիզմները։ Կուսակցության ներկայացուցիչները վստահեցրել են, որ Սյունիքի զարգացման ուղղված ծրագրերը լինելու են իրենց քաղաքական օրակարգի կարևոր բաղկացուցիչը։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Հայ ազգային կոնգրեսը երաշխավորում է, որ խորհրդարան անցնելու դեպքում կկասեցնի ազգային անվտանգությանը սպառնացող գործընթացները։ Ժամանակակից կրթական մեթոդներ կիրառելով կպահպանի կրթական համակարգը գյուղերում, նաև կդադարեցնի սահմանամերձ համայնքների դատարկվելը։ Հայ ազգային կոնգրեսը կրթական ոլորտում նոր լուծումներ է առաջարկում կիրառել կրթական նոր մեթոդներ շերտավորված ուսուցումներով եւ համակցված ուսուցման տարբերակներով։ Առաջարկում է նաև օնլայն ուսուցման մեթոդը, որը լայն կիրառելի է ամբողջ աշխարհում։ Դրա մեջ շատ կարևոր է նոր տեխնոլոգիական մոտեցումների, օնլայն ուսուցումների մեթոդը, եւ այս մեթոդների ընդհանուր կոնցեպտը սկզբունքը հետեւյալն է. ոչ թե աշակերտն է գնում ուսուցչի մոտ, այլ ուսուցիչն է գալիս աշակերտի մոտ։ Եվ մտնելով խորհրդարան ես ես խոստանում եմ, որ Հայ ազգային կոնգրեսը ամեն ինչ անելու է պահպանելու գյուղական կրթական համակարգը, նպատակը ոչ միայն կրթական համակարգ պահպանելն է, այլ գյուղերի պահպանելը, որովհետև գյուղերի դատարկվելով դատարկվելու են մեր սահմանամերձ ռազմավարական նշանակություն ունեցող գյուղերը։ Ձայն տվեք մեզ եւ մենք կպահպանենք եւ կրթական համակարգը եւ դատարկող գյուղերը։
Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քարոզարշավը արագացոտնում է անցկացրել։ Փաշինյանն ասել է, որ մարզերում կատարված ներդրումները աննախադեպ են եղել։ Դպրոց մանկապարտեզ է նորոգվել, ջրագիծ եւ ճանապարհ կառուցվել։ Խանութում ՀԴՄ պահանջելու արդյունքում հնարավոր է եղել թոշակները բարձրացնել այնպես, որ սպառողական զամբյուղին հերիքի։ 2018 թվականից Հայաստանի կառավարությունը Արագածոտնի մարզում ընդհանուր առմամբ մոտավորապես $300 միլիոն ներդրում է իրականացրել։ Ամենատարբեր ծրագրերով, սկսած ճանապարհներից, դպրոցներից, մանկապարտեզներից եւ շարունակելով այլ ոլորտներում։ Մարզի տարբեր բնակավայրերի բնակիչների հետ հանդիպման ընթացքում այսօր քաղաքացիական պայմանագիր կուսակցության падգամավորության տեխնացուները խոսել են մարզերում կատարած աշխատանքների մասին։ 2018 թվականից մինչև այսօր մարզերում արված ներդրումները նախկինում Հայաստանի մարզերում երբեք այդ ծավալի ներդրումներ չի արվել նույն ժամանակահատվածում, તો նույնիսկ ժամանակահատվածից դուրս։ Ինչքան արվել է վերջին 8 տարվա ընթացքում։ 2018 թվականից ի վեր կառավարությունը 5 անգամ 5 տարբեր որոշումներով բարձրացրել է թոշակները։ Փաշինյանի խոսքով Հայաստանում թոշակը հասցվել է այնպիսի մակարդակի, որ թոշակառուն կարող է իր թոշակով ծայրը ծառին հասցնել։ Կարող ենք ասել, որ նա ապրում է ճոխության մեջ։ Ոչ, նշել է քաղաքացիական պայմանագրի առաջնորդը։ Սակայն նվազագույն սպառողական զամբյուղի ծախսերը թոշակառուն կարողանում է հոգալ։ Մենք պիտի ապահովենք, որ նվազագույն սպառողական զամբյուղից թոշակը չիջնի, այսինքն գինը բարձրացավ, մենք տեսանք, որ հետվճարն էլ հետը արդեն չի հերիքում նվազագույն սպառողական զամբյուղին։ Մենք այդ թոշակը կինդեքսավորենք գնաճի չափով առնվազն, որպեսզի նույն գնողունակության մակարդակը թոշակը պահի։ Փաշինյանը նշել է, որ այս փոփոխություններն իրականացվել են այդ թվում քաղաքացիների շնորհիվ, ամեն անգամ խանութում ՀԴՄ կտրոն պահանջելու արդյունքն է նաև սա։ Արմեն Աթելյան, ժամը լրատվական։ Ուժեղ Հայաստանի падգամավորության տեխնացուները տավուշում ընտրողների հետ հանդիպմանը գյուղատնտեսական խնդիրներն են բարձրաձայնել, պնդել են ոչ մի կիլոգրամ բերք չիրացված չի մնա, ջերմոցներին էլ գազը ինքնարժեքով կվաճառեն։ Ուժեղ Հայաստանի առաջնորդն էլ խոստացել է գյուղատնտեսական նոր համակարգ ձևավորել, միրգ բանջարեղեն վաճառողները իրենք գին կթելադրեն։ Հատուկ ծրագիր Արարատյան դաշտավայրի համար պետության կառավարումը ստանձնելով Ուժեղ Հայաստան դաշինքը հնարավորի չափ աշխարհին ցույց կտա, թե որքան համեղ են այստեղ աճեցված միրգ բանջարեղենը։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ դուք ձեր արտադրանքը էժան չվաճառեք, սկսվելու է դրանից։ Առաջերտին ձեր մոտ զարգացնելու են գյուղատնտեսությունը, քանի որ հիմա դուք աճեցնում եք ու գաղափար չունեք ընդունողների տրամադրությունը այս տարի նորմալ է, նորմալ չէ, հետո ես հասկանում եմ, որ իրենք թելադրում են ձեզ պայմաններ, ինչ գներով կընդունեն ձեր մտերքները։ Հիմա մենք ձևավորելու ենք համակարգ, որտեղ դուք միջև ձեր նախաձեռնությունները արդեն հաշվելու եք ձեր գումարները ձեր գրպանում։ Ուժեղ Հայաստան դաշինքի մարզային քարոզարշավը նաև տավուշում է հերթական կանգառները Նոյեմբերյանում, Բերդում, Բագրատաշենում։ Համայնքների բնակիչների հետ զրույցի թեման դարձյալ գյուղատնտեսությունն է։ Մի հատ, մի կիլո բերք պետքա չմնա տանը։ Ու դա անելու համար ճիշտ գյուղատնտեսական ծրագիր է պետք, ճիշտ ղեկավար է պետք, որ ամբողջ աշխարհի հետ պայմանավորվի ու վաճառքը կազմակերպի։ Նոյեմբերյանի ջերմոցատերերին գազը կվաճառվի ինքնարժեքով, որքան այն արժե Հայաստան ներմուծելիս, սահմանին, խոստանում է Ուժեղ Հայաստան դաշինքը։ Ձեր մոտ էժան է նստելու, որովհետև տաք ռեգիոնը խնդիր չկա այդ առումով եւ գազը նաեւ սահմանի մոտիկ է։ Մեր համայնքներն այսօր նաեւ զբաղվածության խնդիր ունեն, արձանագրում են Արեգ Կարապետյանը։ Աշխատանք է պետք, աշխատավարձեր պետք է մարդիկ նորմալ ստանան։ Միակ բանը, որ մեզ կարա փոխի ժողովուրդ, Էդի աշխատատեղերն են։ 5 տարվա ընթացքում 300,000 նոր աշխատատեղ կստեղծի Ուժեղ Հայաստանը։ Սա քաղաքական թիմի գլխավոր սոցիալական ծրագիրն է։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Ռեֆորմիստների կուսակցության ներկայացուցիչները խորհրդարանական ընտրությունների նախընտրական քարոզարշավը շարունակել են Շենգավիթ վարչական շրջանում եւ քաղաքացիներին ներկայացրել իրենց ծրագրերը։ Հայաստանում ընտրությունների մասնակցությունը ըստ ռեֆորմիստների պետք է դարձնել պատվավոր պարտականություն, իսկ ընտրագրավի մեխանիզմը փոխարինել ստորագրահավաքով։ Ամփոփելով քարոզարշավի առաջին 6 օրերը կուսակցությունը բարձր է գնահատել քաղաքացիների ակտիվ մասնակցությունն ու հետաքրքրվածությունը։
Գարեգին Նժդե փողոցով քայլում ենք եւ բաժանելու ենք մեր բուկլետները։ Հանդիպում ունեցանք մամուլի հետ։ Փոքր ասուլիս տվեց գեներալ լեյտենանտ Վաղարշակ Հարությունյանն, ով ղեկավարում է առաջնորդում է մեր ընտրական ցուցակը, եւ Ան Բաբայանը, ռեֆորմիստների կուսակցության նախագահը։ Ամփոփելով այս 6 օրը պետք է ասել, որ ինչպես արդեն անդրադարձել են, բնակչությունը բավականին լավ է ընդունում, հանգիստ է ընդունում, ջերմ է ընդունում մեր քարոզարշավը։ Հանուն Հանրապետության կուսակցության ներկայացուցիչները Եղվարդում, Նորհաճնում, Հրազդանում եւ Արթիկում բնակիչների հետ կիսվել են իրենց հավատով, պատասխանատվությամբ եւ պայքարի պատրաստակամությամբ։ Կուսակցության նախագահը հայտնել է, որ ընտրություններից հետո Հայաստանը Եվրամիությանը մերձեցնելու ուղղությամբ գործուն քայլեր են գնալու։ Կուսակցության համակիրներին խոստացել են, որ խորհրդարան անցնելու դեպքում Հայաստանը դառնալու է օրենքի երկիր։ Ով որ սանձարցակ պահեց, ով որ որոշեց, որ մեր օրենքներին չպիտի ենթարկվի, մրթին պիտի տանք, ու ասենք դավայ ստեղից։ Դատական իշխանությունը եւս պիտի լինի ժողովրդին։ Դատական իշխանությունը շարունակում է լինել իշխանությունից անկախ, բայց ոչ ընդդիմությունից անկախ։ Կրկին դադար մեր եթերում կվերադառնանք րոպեներ անց։ Ինչ անել, որ չխախտվի անչափահասի կրթության իրավունքը, եթե նա տնային կալանքում է, հեռավար դասի համար կապի միջոցներն էլ անհասանելի, օրենքը փոխելու կարիք կա։ Ողբերգական վթար Երևանում Կամազը մխրճվել է բնակելի տան մեջ, վարորդը տեղում մահացել է։ Օրվա առավելագույն ջերմաստիճանը 28-ն է, որտեղ սպասել ավելին քիչ ուշ։ Մենք վերադարձանք, շարունակում ենք թողարկումը։ Ինչ անել, որ չխախտվի անչափահասի կրթության իրավունքը, եթե նա տնային կալանքում է, հեռավար դասի համար կապի միջոցներն էլ օրենքով արգելված։ Մասնագետները պնդում են, նման դեպքերում ոչ միայն կրթության իրավունքն է տուժում, նաև երեխայի սոցիալականացման եւ շփման իրավունքի իրացումը։ Նրանք նաև օնլայն դասերի անցկացման բացասական կողմերն են մատնանշում։ Օրենսդրական ինչ փոփոխություններ եւ լուծումներ է առաջարկում գործադիրը, Դավիթ Թադևոսյանի ռեպորտաժում։ Տնային կալանքի տակ գտնվող անչափահասը Հայաստանում կարող է ոչ միայն զրկվել ազատ տեղաշարժվելու հնարավորությունից, այլև փաստացի դուրս մնալ կրթական գործընթացից։ Եթե դատարանը սահմանափակում է կապի միջոցների օգտագործումը, երեխան հաճախ չի կարողանում մասնակցել նույնիսկ հեռավար դասերին։ Մասնագետները ահազանգում են կրթական միջավայրից կտրվելը անչափահասի համար կարող է ունենալ ոչ միայն ակադեմիական, այլև հոգեբանական ու սոցիալական ծանր հետևանքներ։ Մենք պետք է նայենք ուսուցման իրավունքը, նաև կրթության իրավունքը ոչ սահմանափակ։ Չէ՞ որ դպրոցում կրթություն տանեն ոչ միայն առարկաներ կամ ինչ-որ ինֆորմացիա ստանալու համար, այլ նաև դպրոցը ապահովում է սոցիալականացում, երեխաների շփման իրավունք եւ կայացում։ Այս խնդրի ֆոնին կառավարությունը նախաձեռնել է օրենսդրական փոփոխություն։ Սահմանել են, որ դատարանի կիրառած հաղորդակցության սահմանափակումները կարող են չտարածվել այն դեպքերի վրա, երբ անհրաժեշտ է ապահովել հեռավար կրթության շարունակականությունը։ Խորհրդարանում արդարադատության նախարարը նշել է, թե գործող կարգավորումների պայմաններում հնարավոր չի լինում ապահովել տնային կալանքի տակ գտնվողների կրթության իրավունքի պատշաճ իրացումը։ Կրթության մասին օրենքի 18-րդ հոդվածի 7-րդ մասի համաձայն Հայաստանի Հանրապետությունում 12-ամյա միջնակարգ կրթությունը պարտադիր է մինչև սովորողի 19 տարին լրանալը, եթե այդ իրավունքը չի իրացվել ավելի վաղ։ Փորձագետները հիշեցնում են COVID համավարակի ժամանակ արձանագրված փորձը, երբ կրթական համակարգը ստիպված անցավ հեռավար ուսուցման։ Նրանց գնահատմամբ այդ շրջանը ցույց տվեց, որ հեռավար կրթությունը չի կարող ամբողջությամբ փոխարինել դպրոցական միջավայրին, իսկ միջազգային փորձը ցույց է տվել, որ ազատազրկման հետ չկապված սահմանափակումների դեպքում կրթությունը կազմակերպվել է վերասոցիալականացման կենտրոններում, որտեղ միաժամանակ իրականացվել է նաև վերահսկողություն, նկատում են փորձագետները։ Տնային կալանքի պայմաններում խորհուրդ են տալիս հանձնարարել այնպիսի առաջադրանքներ, որոնք կպահանջեն առավելագույն ինքնուրույնություն, հնարավոր խաբեություններից խուսափելու նպատակով։ Այդ առաջադրանքը կատարելու պարագայում, եթե ինքը չիմանա որոշակի այլ թեմաներ, այլ տեքստեր, դա ինքնուրույն չի կարող լուծի դա։ Կամ օրինակ դա իրականացվում է անմիջականորեն մենթորի մասնակցությամբ, որը կատարում է տնայց, եւ տնայցի ժամանակ գտնվելով այդ երեխայի բնակության վայրում, որտեղ իրականացվում է տնային կալանքը, ինքը անմիջականորեն վերահսկում է այդ արդյունքների ստուգումը։ Եթե հեռավար կրթությունը դառնում է անհրաժեշտ լուծում, ապա այն ըստ մասնագետների պահանջում է լրացուցիչ մեխանիզմներ, որպեսզի երեխան չկտրվի ոչ միայն կրթությունից, այլև սոցիալական միջավայրից։ Դավիթ Թադևոսյան, ժամը լրատվական։
Մասիս Էջմիածին խճուղու ավտոլվացման կետի մոտ տեղի ունեցած վիճաբանություն ծեծկրտուքի հետևանքով 9 անձ է ձերբակալվել, հայտնել են ոստիկանությունից, հերքելով լուրերը, թե դեպքի վայրում կրակոցներ են եղել։ Օրվա մյուս ուշագրավ լուրերը մեկ տեսաշարով։ Ախցխայի հայկական Սուրբ Նշան եկեղեցում վանդալիզմի դեպք է տեղի ունեցել։ Այս մասին հայտնել է հասարակական գործիչ Արտուր Միրզոյանը։ Նրա խոսքով եկեղեցուց դուրս են հանել հայկական ու վրացական սրբապատկերներն ու եկեղեցական պարագաները եւ նետել աղբամանը։ Ավելի ուշ բնակիչները դրանք վերադարձրել են եկեղեցի։ Հակոբ Աբեղա Սահակյանը նշել է, որ դեպքը անսպասելի էր եւ դիմել են Վրաստանի իշխանություններին հարցը քննելու ու նման դեպքերի կրկնությունը կանխելու համար։ Վրաստանի ներքին գործերի նախարարությունը գործ է հարուցել կրոնական ծեսերին ապօրինի խոչընդոտելու հոդվածով։ Արաբկովկասյան երկաթուղին հայտնել է, որ Երևան-Բաթումի Երևան միջազգային գնացքը կգործի 2026 թվականի հունիսի 14-ից մինչև հոկտեմբերի 1-ը, օրու մեջ երթևեկությամբ։ Այս պայմանավորվածությունը ձեռք է բերվել վրացական երկաթուղու ներկայացուցիչների հետ բանակցությունների ընթացքում։ Կողմերը նաև համաձայնել են արագացնել սահմանային անցակետերում ուղևորների ստուգման գործընթացը։ Բացի այդ, հուլիսի 4-ից 12-ը նախատեսվում է զբոսաշրջային հատուկ երթուղի չեխական ընկերության պատվերով։ Զբոսաշրջիկները կայցելեն Հայաստանի և Վրաստանի տեսարժան վայրեր, գիշերելով գնացքի վագոններում։ Կառավարության որոշմամբ 2026 թվականի սեպտեմբերի 1-ից մանկապարտեզներում կկրճատվեն դռնապանի հաստիքը։ Փոփոխությունը վերաբերում է պետական եւ համայնքային նախադպրոցական հաստատությունների նոր հաստիքացուցակներին։ Նախկինում 2 եւ ավելի խումբ ունեցող մանկապարտեզներում նախատեսված էր առնվազն 1 դռնապան, սակայն այժմ գործադիրը կարծում է, որ 1 պահակը բավարար է անվտանգության ապահովման համար։ ԿԳՄՍ նախարարությունը պարզաբանել է, որ երեխաների կյանքի եւ առողջության անվտանգության պատասխանատվությունը դրվում է մանկավարժների վրա։ Հայաստանում առաջին անգամ անցկացվելու է անօդաչու թռչող սարքերի տարածաշրջանային մրցարշավի առաջնություն, որին կմասնակցեն շուրջ 80 օպերատորներ տարբեր երկրներից։ Առաջնությունը կանցկացվի մայիսի 15-ից 17-ը Արարատ գոլֆ ակումբում։ Մրցումները լինելու են FPV դրոնների ձևաչափով, որտեղ մասնակիցները հատուկ ակնոցներով ու կառավարման վահանակներով ղեկավարելու են սարքերը։ Մրցարշավի մասնակցելու են ներկայացուցիչներ Հայաստանից, Ռուսաստանից, Վրաստանից, Բելարուսից եւ Ղազախստանից։ Խոշոր ու ողբերգական ավտովթար է տեղի ունեցել Երևանում ժամը 14:40-ի սահմաններում Կամազ Մակնիշի բեռնատարը Դավիթ Բեկի փողոցում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ մխրճվել բնակչի տան մեջ, ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով վարորդը, ով արգելափակվել է ավտոմեքենայում, տեղում է մահացել։ Վթարի փաստով քննչական բաժնում նախաձեռնել է քրեական վարույթ, պարզվում են ավտոմեքենայի եւ վնասված տան սեփականատերերի, ինչպես նաեւ մահացած վարորդի ինքնություն։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Եվ թողարկման ավարտին եղանակ Լիլի Հովերն է տեղյակ օդերևութաբանների կանխատեսումներին։ Բարերեկո եղանակի տեսության հովանավորն է իտալական ունիկալ ապրանքանիշը, իր որակյալ և գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում, ունիկալ տարվա բոլոր եղանակներին, մետեոաշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում նոր օրը կանցնի փոփոխական երկնքով, սպասվում են տեղումներ առավելապես հյուսիսային գոտիներում, ջերմաստիճանը կբարձրանա մոտ 3 վաղ ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 16-ից 20 աստիճան։ Վայոց ձորի և Արագածոտնի նախալեռներում սպասվում է 23-ից 26, Լոռիում 19-ից 23, Տավուշում, Արարատում, Արմավիրում առավելագույնը 26 աստիճան։ Սյունիքի հովտային գոտիներում կդիտվի 24-ից 28, Սյունիքի նախալեռներում 20-ից 24 աստիճան։ Երևանում օրը կանցնի տեղումներով, այս գիշեր սպասվում է 9-ից 11, ցերեկը 21-ից 23, երեկոյան 18-ից 20 աստիճան։ Հրաժեշտից առաջ հիշեցնեմ, որ մեր այս թողարկումից հետո Արմենիայի եթերում ընտրության ժամն է, այսօրվա հյուրը Հայաստան կուսակցությունների դաշինքի պատգամավորության թեկնածու Աղվան Վարդանյանն է։ Այսքանն էինք պատրաստել այսօրվա համար, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում խաղաղ գիշեր։